Ay sahiplerime çok. Oy mal va ben Արգելի հեռուստադիտողներն ընդդիմության ներկայացուցիչներն ասացին, որ պետք է փակեն Ֆրանսիայի հրապարակը, Իշխան Սաղաթելյանը ելույթի ժամանակ հայտարարեց, ոչ արեց բոլորին ազատության հրապարակից շարժվել Ֆրանսիայի հրապարակ և փակել հրապարակը, նշեն, որ երթևեկությունը այս պահին կատվածահար է եղած այս տարածքում, օպերայի հարակից հատվածում և այս պահին Հանրավաքի մասնակիցներից մի քանիսը Արցախի դրոշն են ուզում տեղադրել այստեղ Ֆրանսիայի հրապարակի մեջտեղում։ Մենք Ֆակտոր TV-ի ուղիղ եթերում ենք, շարունակեք հետևել մեզ։ Thank you.
առանց իկան, հա, Հայաստան։ Big. Ոպսերը չատ հույսը կմե